Բարձի սարկելի գործընկերներ, նախագծի դրական կողմերի մասին չեմ խոսի, խնայելով ձեր ժամանակը, բոլորի հետ համաձայն եմ, մեկ մտահոգություն, եթե ուսանողները որոշեն վճարել, բոլորը որոշեն վճարել ամսական, այս դեպքում բնականաբար բուհը կարող է իր ֆինանսական հոսքերը կանխատեսել և ճիշտ պլանավորել, եթե բոլորը որոշեն վճարել կիսամյակային, նույնպես հնարավոր է կանխատեսել և պլանավորել, իսկ եթե ուսանողը մի կիսամյակ որոշի վճարել կիսամյակային, հաջորդ կիսամյակ երկու ամսվա վճար մուծի, հաջորդ կիսամյակ ամսական մուծի և այս դեպքում կարծում եմ բուհի ֆինանսական հոսքերի կանխատեսելությունը որոշակի կխաթարվի և ֆինանսական պլանավորումը այսպես որոշակի անորոշության դաշտ կգնա։ Մեկ առաջարկություն, պարոն Ուլիխանյան, կարծում եմ պետք է բուհերին հնարավորություն տալ ուսանողի հետ համատեղ ուսանողի որոշման տարեսկզբին գոնե ֆիքսել վճարման մեխանիզմը ուսումնական տարվա համար, որպեսզի բուհը կարողանա կանխատեսել իր ֆինանսական հոսքերը։ Կարծում եմ կարող է քննարկել և նաև պարոն Հայրապետյան հանձնաժողովում քննարկել, կարծում եմ այս հնարավորությունը պետք է բուհերին տալ։ Շնորհակալություն։